Meha yastığı. Բայց այս երկուրը այդ աստվածաշնչյան համարը շատ են հիշում, ասում են աստված մեկի հոգին չի առնում, հապա միջոցներ է հնարում, թե անդարձը երբ դարձի կգա կապ աշխարհի. Այսինքն եւ տարիքավորներս պիտի մտածեն, ինչի աստված ինձ այս կյանքը տվել, որ ես ապ աշխարհ եմ, որ վաղը գնամ իմ տիրոջ առջև, մաքուր, անվիճ ու անարատ կանգնեմ. Երիտասարդներին, որ իրենց երիտասարդական ուժը ծախսեն Աստծո ճանապարհների մեջ ընթանալով նրա օրհնությունը վայելելու, ճիշտ է? Եվ ամենակարևորը, երբ ամուսնական կյանքի հավատարմություն չկա, չի լինի Աստծո օրհնություն։ Իսկ որտեղ չկա Աստծո օրհնություն, ամեն տեսակի մեղք ու սատանա կարող են մուտք գործել։ Հիմա գնանք մեր հիմնական թեմային, ուր հասել ենք, այնտեղից շարունակենք։ Մի հատ անդրադարձանենք, թե մեր թեման որն էր, հա՞, որն էր մեր թեման։ Որ երեք, որ աշտանքները չէ, չորս, ցանկանում։ Կանա, մարկանում։ Հիմա մենք որն էինք քննարկում, կահանը։ Ուրեմն հայրը որպես ընտանիքի քահանա, հիշում եք այս պատկերը։ Աստված, Քրիստոս, ով ամուսին, կին։ Եվ մենք տեսնում ենք, Քրիստոսը կանգնած է Աստծո և մարդկանց մեջտեղում, ամուսինը կանգնած է Քրիստոսի և կնոջ մեջտեղում, չէ՞, այս լուրջ բանը, շատ, ու տեսեք ինչ են կարդում, հայրը որպես ընտանիքի քահանա գոհություն պիտի մատուցի, ինչի համար, հիշում եք, այո, համար առաջինը երեխաների համար, ամենաթանկ նվերը, ամենամեծ հարստությունը, որ կյանքում մարդը ստանում է, ի՞նչն է, երեխան։ Գանք երկրորդին, բարեխոս, ում համար բարեխոսի։ Ահա, այդ տեսակ բարեխոսի օրինակը ով էր, այո, ամենալավ օրինակը Հովն էր, ասում են նրա երեխաները սովորություն ունեին, քանիսն էին, տասը, յոթ տղա և երեք աղջիկ, չէ, ասում է ամեն շաբաթ տղաներից մեկի տանը հավաքվում էին, քեֆ էին անում, և անպայման Հովը հաջորդ օրը իրենց համար զոհ էր մատուցում, մտածելով, որ չլինի այդ խնջույքի ժամանակ հանկարծ Աստծո դեմ հանցանք գործած լինել, և գործած հանցանքները զոհի արյունով մաքրվի։ Բանենք ինչ մատուցենք մեր զավակների համար։ Այո, մեր հավիտենական ու մշտնջենական զոհ եղող Հիսուս Քրիստոսի արյունը պիտի հայր Աստծո առջև տանենք ու ինչ խնդրենք, մեր զավակների, մեղկերի, անիրավությունների, անօրենությունների, հանցանքների, զանցանքների համար մեղկերի թողություն։ Ինչի ենք այս կարշեշտում, այս կամ բան կա։ Օրինակ մարդու մեջ անօրենություն կա, այո, անիրավություն կա, հանցանք կա, դո ենքան բան կա, մինչև լուսվոր խոսեք, չենք հասցնի պատմենք, թե մեր մեջ էլ ինչ էր կա։ Ուրեմն, առաջին,
գողություն մատուցող, երկրորդը բարեխոսություն անող, երրորդը ճանապարհ պատրաստել փրկության համար. Այստեղ հիմնականում որ օրինակներ բերում? Այստեղ ամենա, այո, ամենալավ օրինակը զատկական գիշերվա պատմությունն էր։ Ինչ էր եղել, որ տեղարյուն չլիներ դրան շրջանակի վրա, ստատկեցնող հրեշտակը անպայման տան Անդրանիկին պիտի սպաներ, ճիշտ է։ Բայց որտեղ որ արյուն էր կար, ինչ էր պետք ապահովել, որ բնակիչները ներսում մնային, ոչ թե դուրս գային։ Համաձայն եք, ինչի է այս մասին շեշտում, որովհետև Քրիստոսի արյունը որպես զոհի արյուն միշտ կա, հա՞, Հայր Աստծո առաջ, բայց այն մարդիկ են դրա փրկությանը արժանանում, որ միշտ մնում են այդ արյան ծածկոցի տակ, ու ոչ թե որոշում մի օր կմնան, հաջորդ օրը դուրս կգան, մի օր կգնան աշխարհը, լավ կպտտեն, որ ինչ կարա անի, իրենց կարողա անառակ որդի դարձնի, կորած ոչխար դարձնի, կորած դրամ դարձնի, հա՞։ Եվ չորրորդը հավատ գործածել իր երեխաների համար։ Մենք այստեղ մի քիչ էինք ընթերցել ու կանգ առանք, ճիշտ է, շարունակենք այստեղից։ Հա՞, ձեր համեք դուք էլ կթարմանաք, ես հա ձեր եմ հանում տերում եք իշտարմեմ։ Մի բան ասեմ, այդ որտեղ ճանապարհ, ձեր որ մի քիչ առաջ ճանապարհ ասի, գուցե ճանապարհ առաջվա կարծածից հիշեցի, որ աչքի բիբին և պատվիրանների պահպանությունը համեմատեց իր հետ, ուրեմն աչքի բիբը ճանապարհը տեսնող, ճանաչողն է, ինչպես պատվիրաններով աչքի բիբով մենք լույսով ճանապարհն ենք տեսնում, պատվիրաններով Աստծո ճանապարհն ենք տեսնում։ Այո, պատվիրանը մեր բիբի նման կարևոր բան է։ Ինչ ա, եթե մենք աչքի բիբ չունենք, ինչից ենք զրկված, տեսողությունից, կույր ենք, այո։ Մենք այդ պատվիրանների չունենա, այդ պրկության ճանապարհ չենք տեսնում։ Իսկ ա, ով ա ինձ սիրողը, ինձ պատվիրանները պահողը։ Աստծո շարունակենք։ Մաքուրիկը, ես որ կարծում եմ դեռ հետաքրքիր երազված եմ մեզ, չէ՞ իր աչքի բիբի նման պահի։ Սուրբը կոնսերված է, ձեզ աչքից բիբի նման պիտի պահեն։ Ու վայ նրան, որ Աստծո աչքի բիբին կկպնի։ Աստուր ենք մեկ էլի համարել թերին էին եկեղեցում կամ հիմա մեկին ճաշում են կամ ապատում են, ինքը մտածում եմ, որ Աստծո բիբլն է ինքը, Եսուսի Աստված թողել, ուրեմն պարգևին սիրով թողում է իրենց բանը։ Հավատ գործածել իր երեխաների համար։ Մարկոսի 9-րդում նկարագրված դիվահար տղայի հուզիչ պատմությունը հավատի մասին շատ դասեր ունի մեզ տալու։ Աշակերտները չկարողացան բժշկել տղային, այսպիսով հայրը տղային բերեց Հիսուսի մոտ։ Երբ հայրը պատմեց տղայի բոլոր տառապանքների մասին, Հիսուսը պատասխանեց. Եթե կարող ես հավատալ, հավատացողի համար ամեն ինչ հնարավոր է։ Այդժամ տղայի հայրը աղաղակեց և արտասուքով ասաց. «Հավատում եմ, Տեր, օգնի իմ հանհավատությանը»։ Գրված է Մարկոս 9:23-24-ում։ Ինձ այս պատմության մեջ տպավորում է այն, որ տղան ինքը չէր կարող հավատալ իր համար,
սակայն տերը նրա հորը պատասխանատու դարձրեց իր տղայի փոխարեն հավատալու համար. Հավատում եմ, որ սա սկզբունք է. Աստված հայրերի վրա պատասխանատվություն է դնում հավատալու իր զավակների փոխարեն. Օրինակ, կհիշեք հայրերի ծնողների ամենագործնական երեխայի կյանքում կատարելիք առաջիկ հայրը. Այո, ամենալավ հավատի դրսևորումը, որ ծնողը, հայրը իր երեխային տանում է մկրտի. Ինչ է մկրտությունը? Համբետ, ինչ է մկրտությունը? Լովանալ և թնել դրոշ։ Մկրտությունը երեստը ծնել ծնել դրոշը, դրոշը, Աստծո սավակը տարում է։ Ուղտա Աստծո հետ, որ ինչ է անում մարդը, ինքը հավատով քայլ է անում առ Աստված, Աստված է գործնական, շատ լուրջ գործողություններ է կատարում այդ երեխայի հետ, չէ՞։ Օրինակ, տեսեք, հայրը ինչ է անում, շատ ներկայում մկրտության ծեսը վերցնենք, լավագույն դեպքում քավուրի հետ մի խաչ են առնում, հա՞, մի նարոտ, մի սրբիջ, մի գինի, էլ ինչ, ո՞ն, ձետ, ուրիշ, ոչ մի բան, քահանան էլ այդ ավազանը ջրով է լցնում, հա՞, մի գեղեցիկ բան ասելով, փառած Աստված է իր ջրերի վրա որոտում է, ու ինչ անում, մեռոն է լցնում այդ ջրի մեջ, հա՞, ոչ թե փառած Աստվածը որոտում է, Աստծո ձայնը կա, Աստված խոսքով ամեն ինչ ստեղծել է, չէ՞, ըտեղ էլ խոսքով գալիս որոտում է այդ ջրերի վրա, ես քահանան, վերցնում է մեր երեխում, տկլոր, ուջուր, խեղճ, մտցնում է այս ջրի մեջ, հա՞, սկծտում է այս ջրի մեջ, կան այս ջրից վերցնում, սեզ գրկի վրից լցնում, ոտերից թափվում է, ինչ ասում, գնյալ է դաստում, մարդը ասում է Հիսուսի արյան կմբաս մարդը կատակ չանեք, եկել է երեխայությունից մկրտություն, մկրտվում է, որ արդարանա, սրպվի մեղքերից, ազատվի դևերից, ծախարյանց, բայց իտեղեք է մեղք չի գործել, ինչ գիտես, դու ինքան ես արտադրված դու սագալի, ասետ 45 մեջ երեխայա, տանում ես 45-ից անձ, դու ձեր որմում բերվանց մեկտորը, մեղանչական բնությունը մեր երեխում է չէ, գիտակցական, ասենք մեղք չի գործ, ադամական, ժառանգական մեղք կա, հրյաները հավաստում են, որ դու ավելի պարտ պարտ ես ասում, տանում են մկրտության, լավ մեր լիսին ձվես, տանում են մկրտության, ասում են, այ մարդես խեղշ լիլին, ինչ է գործեն, լիլին, ջեմայի, սոնայի նման մեծ անումա, թե աթամը մի մեղք է գործենց, սոնան ու լիլին, ջեմայի հետ, կանիսն են գործում, եթե կարող Աստեղ հարցը սենց է, որ հրյաները հավատը մեր, որ արգանդի մեջ էլ կարան մեր գործիք, մի հատ երեխա, որ գույր էր ծանպել, ասնում էին Հիսուսին, ասում էին ինքն է մեղավոր, որ գույրա ծանպել, թե ծնողները, ուրեմ է, հավատը մեր, որ երեխեն ընդեղ կարան մեր գործիք, երկրով, օրինակ ինչ ես մտածում, ես միամիտ խաչիկի կողը տարը, մարդերները միամիտ միանքավ, բայց ես սավի փողներ տանում եմ, այդ օրներ խաչիկի փողը տարը, որ հանցանքնամ մեծ, նույնը չի գողայի մարդը բնության, ինքը էյության բարդեն գողա նրա ավելի են դատում, իմա հարցը սենց պտի տնեց, որ եթե ես մեղանչական էյություն ունեմ, ես ավելի մեղավոր եմ,
նույնիսկ Դավիթը մի հատ խոսք ասեմ, ասեմ ա, մերս, որ հղացեմ, արդեն ես մեղավոր էի։ Լսում ես։ Ես շտել կապը չմանջատը։ Երեխան, երբ ա դառնում մեղավոր։ Ուզում եք ենք ու մենաս։ Օրինակ հիմա սա մեր Լիլին արդեն ձեռը շարժում ա, ինչ տալիս է տանում ա բերանը։ Մեր Հովան Մանդակունին ասում ա, այս երեխեն ինչ գիտի, որ ձեռը ինգածը բերանը պետի տանի։ Ինչ գիտի։ Մարդը իր ձեռով է պտուղը տարավ իր բերանը, ու այդ սովորությունը իր մեջ կա։ Ո՞վ դրեց մեր մեղքի բնությունը դրեց։ Ինչպես կարես առանջվեց գեներժիներային ծանոթանալու համար։ Այս մեզ ստեղծող մարդը ծանոթ է գեներժիներային, որովհետև մենք տարեր պետք է գա, որ իմանային գեներն ինչ բան է, ինքը գիտեր գենը ինչ բան է։ Եվ դրա համար այն ժամանակ ասեց, որ քո գենը, երբ որ գնում ա քո երեխայի, դա նույն ինֆորմացիան ա, այն ինչ որ դու ունես ազդում ա քո երեխայի։ Այսինքն չի կարող վիրուսով մարդը առողջ երեխա ծնել։ Աստված միշտ բարկացած ա մեղքի վրա։ Նայեք, ես ձեզ մի բան ասեմ, մենք բոլորս ես 23-րդ դարի սխալը կրկնում ենք, Աստված քեզ սիրում ա, Աստված մեր ինչը սիրի, դո որ մի քիչ լուրջ մենք մեզ են մոտենում սիրելու բան չենք գտնում, ուր մնաս թե Աստված մեզ սիրի։ Ինձ ու քեզ չի սիրում, մարդկությունն ա սիրում, իրա պատկերում ստեղծած մարդուն ա սիրում, բայց Աստված միշտ ճղայնացած ա մեղքի վրա, որը մենք գործում ենք։ Երեխու մոտ երկրորդ մեղքը, դեռ նա գիտակցությունը շատ թերի ա, խեղջ գրիլին ու թամիս ասինք ծապտուր, հազիվ սկսես ծապտա։ Բայց հենց սկսի խոսել առաջի բանը ինչն ա լինելու, սուտ ասելը։ Ո՞վ սովորեցրեց իրեն սուտ ասել։ Որևէ ծնող, տեսել եք, որ հատուկ նստի նորածին երեխու հետ պարապի, որ էնի շատ արագ սուտ ասել սովորի։ Այո, սրանք ինչ են մեզ ապացուցում, որ ծնունդովն ա մեղավորը, հետո հեչ տեսել եք երեխեք, հխաղում են իրար հետ, մեկ էլ են մեկն են մեկից ուզում անի բան թաքցնի, մտցնում ա շորերի տակ, ասում ա չկա, չկա։ Կամ եկել են, հավաքվել են տարբեր տեղերից, են մեկի ձեռի խաղալիքը լավ ա, են մեկը սկսում տանում ա, ասում ա իրանը չի։ Եսի գողություն չի, այդ բուջուր թարակները ինչ իմացան ուրիշի բանը յուրացնելու, մենք ծնունդով ենք էպիսի։ Կամ երեխեն, ոչ ոք երեխում չի սովորացնում, որ քեզ նեղացնողին մի հատ հասցրում։ Առաջինը, մինչև մենք կսիրվենք երեխու կողմից, անպայման մի ապտակ ուտում ենք իր կողմից, հոժան ենք։ Այս հարցը սենց է, իրենք ասում են, երեխեն վերանշական էից, չէ, այլը մեղք չի գործ է, դու լավ ես անում, որ ինքը մեղավոր է։ Կան հերթով։ Հա, հերթով արի։ Հա, հիմա ես տեսա, որ այդ մեղքը արտադրող մեքենան այդ երեխայի մեջ կա։ Երբ ես, օրինակ, վիրուս ունեմ իմ մեջ, հլը քթիցս չի ծորում, նշանակում այդ վիրուսը իմ մեջ չկա։ Հա, գլուխս չի ծավում, վիրուսը իմ մեջ չկա։ Կա, բայց դրսից չի։ Երևա, բայց Աստված տեսնում ա։ Ահա, ուրեմը մենք հիշենք, մկրտությունը ուխտ ա մարդու և Աստծո միջև։ Եվ մենք ինչի ենք երեխային տանում, որովհետև մենք ընդունում ենք, որ այդ մեր մի վայրկյան առաջ ծնված երեխեն կատարյալ մարդ ա, թե մենք հետո ձեռու ոտ ենք սարքում,
կատարի է ծնվել այդ մարդը, ուղակի պիտի հասունանա։ Եվ մենք մկրտության տանում ենք Աստծո հետ ուխտի մեջ ենք մտցնում։ Սրբվել մեղքերից, մի պայման էր կա, ասում ազատվել դևերից։ Ուրեմն մեր երեխաները դևերի հետ գործ ունեն։ Եվ անգամ կարելի ասել, որ դևերից դեռ բռնված են, ինչ է նշանակում ազատվել, չէ՞, որտեղից են ազատվում, բանտից, շղթաներից, կաբանքներից, չէ՞, ուրեմն մենք տեսնում ենք լուրջ բան է պարունակում այս մկրտությունը իր մեջ։ Երեք անգամ ինչի է մտցնում էր ջրի մեջ կամ ջրից լցնում, որ երեխայի գլխից ոտները իջնի, որ մինչև Քրիստոսի հետ չմեռնես, հա, նրա հետ էլ հարություն չես առնի։ Եվ այդ երեքը նշան է, որ երեք օր Քրիստոսը ուր մնաց, գերեզմանում, մահվան վիճակում, որից հետո հանումա հայտարարում, դու գմվել ես Քրիստոսի արյունով, դու սրբվել ես Քրիստոսի արյունով, իա, հիմել առևտուրի մասինա, ինչը կարաս գնես, մի բան, որ քոնը չի, հա, դու գին ես վճարում, դու արնում ես, ասմա ժամանակի մի սիրուն աղջիկ կալինում, ստրուկ, սրանք անում են ստրուկների շուկան, մուշտարիները գալիս են, մեկը շատ կեր, այլանդակ մարդա, իս աղջիկը կանած դեղ ասում ախասվարճան, որ ես այլանդակ մարդն են չի չարնելի, մի տեսքով սիրուն արնի, մեկա ես դրուկ եմ, թարսը նման հեծ էտ այլանդակը գալիս ես աղջիկան արում, հենց ես աղջկան արնում ա, այդ գումարը վճարում ա, արդեն իրաննա չէ, ասմ աղջկճան գնա, ես քո գինը վճարել եմ, բայց ես եմ կեզ ազատ եմ թողնում, գնա ու ազատ մարդու նման ապրի, ասմ աղջկիչ առաջվա այդ այլանդակ մարդը, ես աղջկա համար ինքան սիրելի մարդ ա դառնում, իրեն հավերժական ստրկությունից փողով առելա և ազատությունը հարասա։ Խաչի վրայի կերպարանք ու վայրչություն չունեցող Քրիստոսը մեզ ինչ արեց, իրա կյանքը դրեց սատանայից առավ ու ազատություն տվեց, բայց մի պայման դրեց, ձեր ազատությունը մեղքին մի ծառայեցրեք։ Ուրեմն տես, Աստված Ադամին ասում է, այդ օրը, որ դու ուտես, դու մեռնես, ճիշտ է, հիմա, Աստված մեթոդը հնարեն, որ իրանց մեռնելու բանը հետաձգի, բայց Աստվածաշունչը ասում է, որ ինչքան երեխա ինքը ունենում է, Աստծո նետերը այդ երեխեքի վրա են, որ դու մեռնես, ոտև եվ որ Ադամը մերվ է, այդ երեխեքը մեջը պտի մերվ է, հիմա Աստված կաշկի չորերը ասում, ասում է մի կինչ ապրի, եկեղեցին եսի ասում է, եվ տուր մեզ ժամանակ ապաշխարության, չէ, հիմա, եվ որ ես պտի մերվ է մինչև ամուսնանալը, այդ երեխեն հենց ծնված կամ չծնված, որ քորի մեջ, Աստծո բարկության նետերը դրա վրա են, չէ ես եա մեղան չակարեցում, հետո հարցը ստեղ սենցար, որ տես, մեղքերի թողությունից բացի, դևերից ազատվելը որ կա, չէ ես շատ լուրջ հարցը, ուրեմ է, ստեր մի քիչ բարդ պրոցեսը, հեմա Աստված ուզում այս պրոցեսը, որ տղեն ասեց գեները չենք իմացել, իմ բարը չենք իմացել, Աստված պարս տեսեն սարքելա, իմա հարց է ինա, որ իմ երեխեն ծնվելա, ինքը
արգանդի մեջ է, հրը չի էր ծնվել, էլի աստծո այդ վարկությունը վերին է, որտեղ պտի ադամը մերը չի մերը, ինքը ինչ-որ ձևի ազատվել է, հիմա եթե իմ երեխեն մեծանում է, իր այդ մկրտությունն է առհամարում, առհամարում աստծո փրկությունն է, չէ, արդեն աստված իրան չի բանանում, ինքը վարկության մեջ է արդեն. Ասում է Հովաննու առաջին ուղերձանի առաջին գլխի մեջ ասում է նրանք ով Հիսուսին հավատացին իշխանություն տվեց Աստծո որդիներ ով որ չի հավատում ասում է Աստծո բարկությունը մնում է վրեն Աստված ինչի վրա է բարկանում բատենում ես չարգանելի էդի միշտ մարդու մեջ է ուզում է ամի բան անի ուզում է չանի ես շատ լուրջ հարց է այս հարցը մեր սրտի մեջ մեր մտքի մեջ մեր կյանքի մեջ չլուծվի մենք չեմ կարա առաջ գնանք ահա դու մի լավ բան ասեցիր դու որ հավատաս այ օրինակ երբ ես գալիս եմ համլետ աստված քեզ սիրում է ես աստծո անունից համլետի սուտ եմ ասում ոչ մի տեղ գրած չի թե աստված համլետի սիրում է մարդկությունը ուրիշ հասկացողությունը Համլետը ուրիշ հասկացողություն է, համաձայն եք մտքիս։ Կարող է Համլետը ջերման չլինեն, բայց մարդկությունը լինի, չէ՞։ Աստված իր պատկերով մարդուն է սիրում, իր արարած մարդուն է սիրում, մարդը այդ սիրով ոլորտ կարա մտնի այն ժամանակ, երբ հավատով ընդառաջ գնա Աստծո, համաձայն եք թե՞ չէ։ Երբ Համլետը Աստծուն չի հավատում, Համլետը ինչ է սիրի Աստված, Ջեմայի ինչ է սիրի, անհավատ սատանայի գերության մեջ, այո, մենք ենքան նուրբ պիտի վերաբերվենք այս Սուրբ գրային տներին, որ մեր հեքիաթները չստեղծենք ու պատմենք ժողովրդին, հապակարողանանք աստվածային խոսքի ճշմարտությունը, փոխանցել։ Մարդեր գնում, մտածում, մտածում իմ նման։ Այ մարդ ասում է, ես ինձ չեմ սիրում, այդ աստված իմ ես գարշերի իրություն է ինչի ասիրում։ Ստեղ ես սխալվեցի։ Բայց ես իմանում եմ աստծո պատկերով արարված մարդուն ա սիրում ու միայն հավատով ես մտնելով այդ ոլորտը կդառնամ աստծո սիրելի, ինչ կանեմ, կմտածեմ, որ իմ կամովի քայլը շատ կարևոր է, որքան որ կարևոր էր եթեմական պարտեզում Աթամի կամավոր քայլը։ Աթամը երբ մեղքը ժառանգեց, երբ ինքը իր ազատ կամքով որոշեց, ես աստծո արգելած պտուղը պիտի ուտեմ։ Ճիշտ է թե չէ։ Աստված էլ ասես կուտես, ինչ կանեմ, կպճեմ, կմեռնես։ Մենք անկեղծ խոսենք, դեռ լավ չենք հասկանում, թե ինչա մեռնել։ Ոնց որ քանի անգամ ասել եմ, այսօր էլ հիշեք։ Մենք կիսամեր ժողովուրդ ենք, ի՞նչ գիտենք։ Ամեն մեկի դուղերի քանի տոկոսն աշխատում։ Բա աստված այդ 100% անոց քաշը ինչի ա դրել ձեր կողքով։ Եթե մեկը մի քանի լուրջ ինսուլտներ տանի, ես կարամ հայտարարեմ, ես մարդը առողջ չա ու ճիշտ դուրս գա։ Հա՞։ Ուրեմն մենք ծանր ինսուլտանը ժողովուրդ ենք։ Հա՞։ Շատ ծանր։ Աստը մի հատ հետաքրքիր բան եմ նոր մտածեցի, օրինակ եկեղեցին մարդուն կամ ավետարանը հայտարարում է, որ մկրտվելուց հետո ինքը արդարացած է։ Ճիշտ է, երեխեն անաղարտություն ունի որոշ, ինքը հլը գիտակցած մեր չի գործը, դեսի պաստ է։ Երեխեք ինչ-որ տարիք կա, որ սկսում են նախանձել, օրինակ հիմա մեր հասոն, իրան պտի աստված արդար համարի չի համար, մկրտվելուց հետո է ասում, ես արդար եմ իրան համարը,
ես իրան դևերից ազատ եմ համարում։ Այո։ Սա շատ լուրջ հարց է։ Հարցը հետո, երբ որ ասում ես սրբվի մեղքերից, չի ասում որ մեղքերի թողություն ստանա։ Մկրտության մեղքերի թողությունը նման մեծերի, բայց փոքրերին նման մեղքերից սրբվելը, այսինքն Աստծո համար սուրբա դառնում։ Այդ մեղքը դու կարաս գործես, կարաս չէ։ Օրինակ ես հիմա քնածս տեղը, ժեման մի հատ դեդակիր կուկավեցին մնի, ասում է, նոր որ ապաշխարը մեղա քնում էի, ասում է, քնեմ, որ մեղքը գործել չէ։ Այո։ Հիմա, բայց Աստված, որ այդ մարդում նայում է, մեղք գործել է, թե չէ, չինը, սրբության համար Աստծուն առանձնացնել ուրիշ բան է, ինչքան մարդ կա քնած, քնում են, չէ՞ մարդիկ։ Աստված սուրբ չի համարում, ուզում ես քնած էլի, չէ, եմ մյուս կետնեմ ասեմ, ուզում ես քնած էլի, ուզում ես արթուն, հետ Աստված արթար չի համարում, ասեն, թե Հիտլերը քնել է, չանսավի, ինչ, ոչ տարբերություն չկա, բայց ինքը ոչ արթար է, ոչ սուրբ է, սուրբ է, մեղքից ասարտված է, էսի շատ լուրջ հարցեր է, Եվ այս հարցերը մեզ չի թողի առաջ գնանք, եթե լրիվ չյուրացնենք։ Օրինակ, այս երեխուն դու չես կարա ասես ինքը մեղքը գործել, բայց որ ինքը մեղանչական էությունն ունեցել, մկրտվելով դրանից ազատվելով, ինքը հասուն կդառնա, կարհամարի, օրինակ, այսօր Հայաստանում տեսեք ինչ հակասություն է, ես էլ ասեմ, սաղ երեխեքի տարե մկրտել են, չէ, գնա եկեղեցի, քանի երեխա է հաղորդություն ստանում։ Ուր են այդ երեխեքը մկրտված, իրանք մկրտությունը հետ չարվում, ոնց կարա երեխեն ամբողջ տարին հաղորդություն չվերցնի։ Դրա համար սուրբ գիրքը մեզ ասում է, սուրբ հոգին մի մարեք, այսինքն այդ երեխեն ոնց է դառնում տաճար Աստծո, սուրբ հոգին է իջնում, չէ՞, օրինակ Լիլի Արտակին, ոնց ասեմ, կառուցվածքային բանի համար մենք չենք մկրտում, մենք մկրտում ենք, որ ինքը Աստծո առաջ միավոր լինի, Աստծուն հաճելի։ Ման տեսար նկարում։ Հետո, ինչի մենք այսօր այս թեմային այսքան լուրջ անդրադարձ ենք անում, մինչև սրա լրջությունը մենք չհասկանանք, ոչ մեկից չի մտահոգում, թե ինչի ես լուրջ պիտի մտածեմ իմ երեխու սուրբ գիրքը ուսուցանելուն, աղոթք սովորեցնելուն, ազնիվ ու քրիստոնեավայել պատվիրանները պահելով ապրելուն, ինչի՞, հմ, իմաց չկա մեջը, չէ, բայց երբ գալիս ու հասկանում ենք սա, տեսնում ենք, որ մեր համար առաջի մտահոգությունը պիտի լինի, թող իմ երեխան տկլոր լինի, կարկատած շորերով, ծապ կոշիկներով, բայց լինի հավատացյալ, լինի Աստծո ուզած մարդը։ Նորին ժամանակ մենք անցած դասում են անդրադարձալեցինք, չէ՞, Աստված, որ նայեց մարդկությանը ինչ տեսավ, մարմին տեսավ, երբ է միայն մարմին, երբ հոգին չի ղեկավարողը, հա՞, այո, երբ հոգին չի ղեկավարում, ուրեմն արդեն մեռածա, օրինակ իմ սիրտը չի խփում, կարա ինձ արյուն մատություն, չէ, դրա համար հենց սիրտը կանգ առնում, ինչ են անում, սախարդվում են իրար, բայց ինչ ա եղել, նույն քանակության բարյունն էիք մարդու մեջը, ձեռները կա, ոտերը կա, գլուխը կա, բոյը, ջանը, բայց լուրջ անհանգստությունը, չի մատակարարվի այդ արյունը, և ես չգիտեմ, գնալով խորանում ես ու շվարում, ինչի այդ շրջանառություն չանող արյունը սկսում է մեռնել բջիշները, հմ? Ոնց չի տանիս, չի կերաբերում։ Հազարումի բանել, որ բայց էլի դարնամ։ Քրիստոնյաները կարող ուշացնեն երեխաների մտածությունը, այս պատկերացումը չկա Քրիստոնյաների մեջ։ Այդ դեպքում ինքը Աստծո շնորհիվ դուրս է բարձրացել։ Այո, չեն հասկանում։
Ասում եմ գիտակից դա կներ էս էլի այսօր Արթուր ջան, ես ու դու գիտակից ես, թե ինչ համակրտություն։ Անկեղծ խոսենք, եթե այդքան գիտակից ենք, եթե այդքան լուրջ հասկանում ենք մեր թե ինչ է, այսօր ով չի մեղան, չէ՞ թող ձեր բարձրացնի։ Այ մարդ, քեզ ինչ է Ուղղը չէր, էլ եմ եղբայրով պետք առարձանվեր, ոնց որ խի ես այդ… Ուրիշ։ Հետո ովան ես մկրտիչ, որ իր ամամայի որով, այն եմ երկրպագիր, չէ, ասպածանվոր և Հիսուսին, ոնց մերը խեն չի ասկան, բաղոնց չի ասկան։ Հետո։ Հարկիս մեր վարդապետը հոգնան, ձեր երեխեքի էտ ինչ կործունի, հա վարդապետ ինչ մի արգել է, մի արգել է պես երեխաների։ Հետո ընթակարոնք երեխան վեկարում, ասմա իրանեման չլնեք երբիրոշ մանդին։ Ասմա ես երեխում նման չանես, ընտե չես կրել։ Երեխեն, որնակ էրուրավ ասրենասի եսը գնամ ենք կանգանանդ, վերակյաց է հաղջանիք, բայց էր ժամանիք, պետ խանպստար էր, որվի կնանդրությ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  Երեխուն նման չլնի չի կարավ ատամարդը, կաներ ես էլի, հասուլ մարդ է դրա ինչին հավատա, այսի մանկական հավատքը, ոնց որ երեխեն բիվան ես ասում, բերակենը որ գնա չէ, համա եսաք տան ես, վստահմ ա չէ, որը, մենք հետ մեր որն ենք վստահմ, ուշի բանի չեն գրեջ, ստեղ տարանի սարանը նա դարլավիտը։ Մերովի չչի մասն են ուղտակործը, որ պատկացը ու շատ ուղտակործը։ Շատ ուղտակործը։ Այս կայրանք։ Կաղանասեր, մենք երեխու պես չեին գել։ Չեին պտացին։ Ուրեմը սա շատ լուրջ հարցա չի, քան ամեն մեկս կարողանում ենք ընկալում, ու ավատացել դեղ չենք ընկալում, ուրեմ նիշ պտի անենք, որինակ ասումա, եթե կարող ես հավատան, Հիսուսը որպես կանխագետն աստված գիտեր ես մարդը բերելա, տղային հայրը աղաղակեց ու արտասունքով ասաց, հավատում եմ տեր, ուգնի իմ ան հավատությանը։ Մենք էր երբեմն գնում ենք Հիսուսի մոտ, Հիսուս ճանքնան։ Հիշտ նեղն եմ, որինակ, իս ուրվա մենա կարևոր բանը, որ սավես ուղեղը դրանում փող չունեմ։ Շատ լավ ասում եմ, կտամ։ Նայլ է, Հիսուսը որ տեղիս պտինձի փողտա, երկնքում փողկա ինքը կծրել ես վերցնեմ, որ հազար ու մի ձևի անհավատություններ ինտեսել։
Ay Mart, ուրեմն Հիսուս ինձ մի աշխատանք պետի տա, ես գնամ աշխատանք եմ պաստակեմ։ Էլի փոլ, այս կարոգի մեջ էլի փոլան։ Չէ, այս որվա մեր ուղեղի ամենա։ Հա, ծավալում, ուրեմն Հիսուսը գիտի մեր անհավատությունը։ Ինձ այս պատմության մեջ տպավորում է այն, որ տղան ինքը չէր կարող հավատալ իր համար, սակայն Տերը նրա հորը պատասխանատու դարձրեց իր տղայի փոխարեն հավատալու համար։ Ճիշտ միտքա։ Այո, այո, դրա համար չափահասության գաղափարը կա պատմության մեջ, չէ՞։ Շատ ծնողներ, ինձ պետք է երեխես ինչ անում, ոնց թե։ Բա դու նրա փոխարեն պատասխանատու ես, ոնց պետք է չի։ Եվ այսօրվա աշխարհի ողբերգությունը արդեն այդտեղից չի սկսում, որ հայրը չգիտի, թե ինչ կան մեծ պատասխանատվությունը։ Այս բանին նորից լսեք։ Ինձ այս պատմության մեջ տպավորում է այն, որ տղան ինքը չէր կարող հավատալ իր համար, սակայն Տերը նրա հորը պատասխանատու դարձրեց իր տղայի փոխարեն հավատալու համար։ Հավատում եմ, որ սա սկզբունք է։ Աստված հայրերի վրա պատասխանատվություն է դնում, հավատալու իր զավակների փոխարեն։ Հիսուսի ծառայությունից մի սկզբում շատ իրական դարձավ ինձ համար, երբ Աստված ներքաշեց ինձ ազատագրության ծառայության մեջ։ Ժողովի ժամանակ մարդիկ հաճախ առաջ էին գալիս մի երեխայի հետ ու ասում. «Աղոթեք սրա համար»։ Ես սովորել եմ ուղել հետևյալ հարցը. «Դուք եք երեխայի ծնողները»։ Հաճախ պատասխանը լինում է հետևյալը. «Ոչ, մենք չենք ծնողները»։ Ծնողներն անհավատ են, սակայն ցանկանում ենք այս երեխային բերել աղոթքին։ Կանչում է, կոչ եմ անում, որ քննեք Հիսուսի ծառայությունը։ Նա երբեք չաղոթեց որևէ երեխայի համար, բայց միայն նրա ծնողներից որևէ մեկի կամ երկուսի հավատի հիմքի վրա։ Այսպիսով, նրա ծառայությունը չի տալիս որևէ նախօրինակ առանց ծնողներից գոնե մեկի ներկայության աղոթելու երեխայի համար։ Ծնողները շատ ավելի մեծ պատասխանատվություն ունեն, քան մեզանից շատերը ցանկանում են գիտակցել։ Այո, մենք շատ լուրջ պատասխանատվություն ունենք։ Պաբտատը համարում են ծնող։ Մասնակի, ամենամեծ միավորը հենց հերնումերն է։ Իսկ ինչ անել, երբ երեխայի ծնողները անհավատ են։ Աստված իր ինքնիշխանությամբ կարող է հատուկ հավատ տալ մարդկանց, ովքեր արյունակցական կապ չունեն երեխայի հետ։ Իրականում կարող եմ դեպքեր հիշել իմ անձնական ծառայությունից, երբ նա արել է այդ։ Իմ ասելիքը, որ ցանկանում եմ շեշտել, դրական է և ոչ թե բացասական։ Ծնողներ Աստծուց տրված պատասխանատվություն ունեն հավատ գործածելու իրենց երեխաների փոխարեն։ Թույլ տվեք ամփոփել հոր, որպես իր ընտանիքի քահանա պատասխանատվությունները։ Առաջին՝ գոհություն մատուցել։ Երկրորդ՝ բարեխոսել։ Երրորդ՝ ճանապարհ պատրաստել փրկության համար։ Չորրորդ՝ հավատ գործածել երեխաների համար։ Հաջորդ գլխում կանդրադառնա հոր երկրորդ հիմնական պատասխանատվությանը՝ ծառայել որպես մարգարե իր ընտանիքի համար։ Այստեղ, որ դուք հասկանաք, այս որ ասում եմ, իմ ասելիքը, որ ցանկանում եմ շեշտել, դրական է ոչ թե բացասական, ծնողներն Աստծուց տրված պատասխանատվություն ունեն
հավատ գործածելու իրենց երեխաների փոխարեն։ Այս վերջերում մեր Հապարանի շրջանի քույրերից մեկը մի բան է պատմում։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակն ալինում, հորը տանում են ռազմաճակը, տանը մնում են մայրը ու երեք քյուրթա, փոքր երեխեք։ Այս մենը հա երեխեքին ասում է, որ եկեք աղոտ քանեն։ Այս երեխեքից ամենափոքրը ասում է, ինչ չեմ ասում։ Մեկ օր, երկ օր, մի շաբաթ, այս մերը ոնց էս երեխուց ուզում է իմանա, որ ինչի չի ուզում աղոթի, բայց ինչի չի աղոթում, չի լինում։ Այս մերն ասում է, այս իմ մեծ դատապարտություն է իմ երեխու վրա, իմ երեխու բերանը չի բացվում երկինք երկիր արարող Աստծու հետ խոսալու։ Ուրեմն հարթավան գյուղ, երևի տեղը կբերեք որտեղ Հապարանի ճանապարհի վրա։ Այս կինը մի օր կիրակի առավոտ շուտ ոտա բոբիկ ու տանում, որ պտի գա Օմանավան, որ եկեղեցիները դե։ Համ է Օհանավանի եկեղեցին։ Չէ, չէ, Օհանավան չի կոչ։ Մեր չէ, կհիշեմ կասեմ։ Չէ, չէ, կասեմ, կասեմ ինչա, հեկ օգտասին, ես հետի կսովորեմ, կգամ ձեզ կասեմ։ Ոտո բոբիկ գնում է այդ եկեղեցին, ուրեմը ձուն է լինում գետնի վրա։ Այս երեխեքը շատ հանգիստ են մինչև կեսորից հետո։ Կեսորը անցելա, մերը չի գալիս, հիշում են, որ ոտա բոբիկա գնացել, սկսում են լացել, որ իրանց մերը ինչ մեղկեր ու հատուկ գնացելա, որ բան լինի։ Այս մերը մութը, որ արդեն պիտի գետին առնի, տուն ա մտնում։ Եվ ինչ ա կատարվում։ Այս չաղոթող երեխեն վեր ա կենում, ոտի ա կանգնում ու հայր մերը մի շնչով աղոթում ա։ Ու այդ օրվանից ասել ա, երբեք այդ չեմ աղոթի գաղափարը իմ մեջ չի եկել։ Այս սա ա, որ դու քո զավակի համար ինչ կարող ես անել, մի հատ էլ կարդանք այդ հավասությունը, հավատ գործածել երեխայի փոխարեն։ Մենք հավատ չենք գործածում մեր երեխաների փոխարեն։ Համաձայն եք, բարկացող ա, թող մնա բարկացող, հպարտ ա, թող մնա հպարտ, մենք չենք մտահոգվում, այդ հպարտությունը վաղը կգործանի։ Փողասերա, բաղում կդառնան կրակ պաշտ, չէ՞, փողասիրությունը մարդուն ուր ա տանում, ագահության, և ագահությունը ինքնին ինչ ա կոչվում, կրակ պաշտություն։ Հիվանդա, լուսնոտությունից ո՞ց կբժշկվեր, եթե հայրը չտաներ, ու տեսակ բաներ։ Բայց այստեղ ուզում եմ մի բանի ել անդրադարձանեմ, մենք ավելի շատ մեր երեխաների համար աղոթող ենք նրանց հիվանդությունների համար, քան թե նրանց մեղկերից ազատվելու համար, քան թե նրանց Աստծուն ապավինելու համար, քան թե նրանց Աստծուն պատվիրանները սովորելու ու գործածելու համար։ Սա շատ մեծ անհավատություն ամեր կողմից։ Ամեն մի հայ և եք նախադասությամբ ներկայացներ, թե ինքը իրատան քահանան որպես ինչ հայ։ Ես ասեմ մի նախադասություն, մի հատ մի անպանը որ արել եմ ամեն հրաղով կալկով։ Համարապես աշխատում որ իմ երեխեքը դառնան քրիստոնյա, շատ դառնան քրիստոնյա։ Հիմա երբեմն անգամ նույնիսկ բարկացնում եմ, որ
գուցե սխալ եմ արդեն կամ ինձանից նեղաց է գնաց է քնել են դեմը քնում բայց արել անգամ երբ որ ես սխալվել եմ բայց իրանց ստիպել եմ որ չէ դու պետք չսխալվես այդ ես եմ սխալվել ոչ թե ես իրավունք ունեմ սխալ ես սայտակել եմ բայց դու սայտակել ու իրավունք չունես ու փորձում եմ որ իմ երեխեքը դառնան լավ քրիստոնյա ճիշտ ամեն ինչ եմ անել աշխատում եմ բայց հույսով եմ որ կդառնա Ես մի երեխեք ու միշտ ասում էի, երեխեք ջան, ես եղբայրություն ժառանգավար եմ ստացել, ու խնդրում եմ, որ դուք էլ հետ շարունակեք, բայց ինչի ես երեխեք չեմ ուզում։ Հա, երեխեք չեմ գալիս եղբայրություն։ Փոքր ժամանակ բերում եմ երեխեք, հիմա չեմ ուզում զովաբերը, միշտ ասում գնում եմ ասում, ժամանակ չկա կամ չեմ, պատճառ Որպես ձեր ընտանիքի քահանա, ի՞նչ է կարել։ Նոր եմ սկսել։ Ես դες փորձել եմ երեխեն, որ միշտ հասկանա, որ մենք ինչ ուզում ենք, չենք անում, որովհետև Աստված այդպես չի ուզում։ Երևի այդքան է, թե որ ուզում եմ անեմ, չեմ վերջացրել։ երեխայի բնավորության, սովորության մեջ մեղքի գերակայությունը տեսնելով աղոթել, որ ձեր երեխան փոխվի։ Ես աղոթել։ Ինչի համար։ Իմ երեխեքի։ Ինչ սովորության, ինչ բնավորության։ Ծխելու։ Ասենք եկեղեցի չգնալու։ Չաղոթելու։ Եվ զգտել եմ շատ հաճախակի աղոթել։ Ստացվում։ Երևի չէ ստացվում։ Տահասը վերնում եմ, պատմում եմ չաղոթել։ Երևի ստացվում։ Ստացվում։ Հարսը սենում երեխան քնեց, պատսեց քանի չքնած աղոթել, գիրկս, որ երեխեն են մասնակցի։ Երեխային գրկած, ես մի բան էլ ասեմ, ստացվում։ Դարան, որ կնացել էր Ուրանձյան, դեից գալուց խաչ էր բերել, հրաչի բաց խաչը բերել է տեղկաստել, ստամյան մուսուլմանական երկիր էր, այդ խաչը տեսնելուց ունձ ուզում էին հարցար գնոսնային մեջ, ինչ ու համ արդնացավ, դե թուղթներ վրից հանեցի, սս բանեցի ձերս գնացաս, թող փորձի մեկ հալ էիս մի բան ասել է։ Մեկ էր մեկը փո ասել է, որ զգուշացվել է, որտեղ որ մուսուլմանը կանգնած է ստուգողները, նրա մոտով չանցնես։ Բայց կարող է ձեռքից վերցնեին շպրտեին։ Բայց ասում է, խաչ ասում է, ձեռս բռնած գնացի։ Շատ ուրախացել նախանձախնդրության վրա։ Շատ ուրախացել նախանձախնդրություն խաչի կամ եկեղեցու։ Այս մեր հայկական կրոնիկա։ Դա
Օրինակ, գիտեք, ես գալիս եմ մի երկրից, ասում եք, որ երկրից կամ, Վրաստան ես, հեռու չգնամ կորեմ, ասում եք, հան, Վրաստան ոնց է, շատ լավ էր, նորից եք հարցրեմ, հան, Վրաստան ինչ կավ, շատ լավ էր, Վրաստանում, շատ լավ էր, դուք ինչ հասկացաք։ Հասկացաք, որ լավ ես չեմ։ Ինչ է։ Ինչ է։ Այդ ես է։ Մեր քրիստոնեության մեջ է, մենք է գիտենք ինչ որ բան լավ է, բայց ինչ։ Դրա համար շատ կոնքրետ պիտի բան անենք, որովհետև մինչև ես լուրջ կոնքրետությանը չգանք, օրինակ, մեր երեխուն ասում ենք լավ է եղի։ Ես երեխեն լավ է, ինչ հասկանա, ինչ հավոր ինքը լավ դիտում։ Գնում ամոր պամադանար, նում կսում ակիտ մարձից։ Հա, գնում գամոր կոշիկն է նա չխ կրտալով, հա, գալիս ասմա, լավ է, բայց մեր ուզած հետ է։ Չիշտ է։ Ինքը լավ է ձեր եմ։ Հա, այսինքն մենք կոնքրետ բաներ պիտի ասենք, որ կոնքրետ մեր երեխաները հասկանան, ինչի մասին ենք խոսում, և կոնքրետ ինքներս հասկանանք, թե ինչի մասին ենք խոսում։ Օրինակ, տեսեք մկրտությունը, չէ՞, կարծես մենք շատ լավ պիտի իմանանք, թե մկրտությունն ինչ է, ինչի մեր երեխեքին անմեղ երեխա ասելով ճանաչում են որպես մեղավորն է։ Ճիշտ է, համաձայն եք, բայց մենք տեսնում ենք, որ մենք դեռ քայլ առ քայլ, քանի տարի կանենք, քանի տարի ենք եկել, և դեռ քանի տարի մեզ պիտի բավարարի, որ իմանանք։ Իսկ տեսեք, պատերազմի ժամանակ, մենք միշտ սովոր ենք ասում, մենք անգրագետ ծնողները, նրանք բոլորը հարություն առնում, գիտենք անգրագետը մենք ենք։ Շատ լուրջ է գիտակցել այդ անգրագետ կինը, թե ինչ է նշանակում, մկրտված երեխան, քրիստոնյա ընտանիքի մեջ ծնված երեխան, չպետի հաղորդի հայրները։ Այո, մի ուշ կա, որ այդ երեխուն տանում է, և ինքը գնացել է հատուկ ուղտով, որ ինչ անի, որ Քրիստոսի զորությամբ այդ ներգործող ծուր ճանապարհով տանող ուժին հաղթահարի, որի անուն է ինչ է, այս վերջերում թորս մի շեստ արեց, Հիսուսից խոսած մեկ էլ սենց արեց, տատի, ենդրամասի խոսալ պետք չի, չէ, այդ ով էր հասկացըք, այո, նրա մասի, Սատանի մասի, խոսել պետք չի, բայց ինչի անդեղ թխկրտացնում, երկին է տեղը գիտի, հա, այդ երեխին էր գիտի, տեղը գիտի, տեղը գիտի, բայց մենք էլ գիտենք, բայց մենք շկրտում ենք, չենք թխկրտացնում, էլ ով կպատնի։ Ես շապատ առաջ եմ, ես պատացել եմ գիրակյորդի մենք եկերեցին, դեմ ես որ չգրմաց եմ անդրին, կա չի մեր չգրմաց, մեկ եմ մեր ստրաս եկացից, դու պացես մերում, հա, չեն գնում է եկերեցին, մեկ պատրասնեք, ասեց, չէ ասեց, մերը պլանջ չեն գնում եք, դեմ Եվի պարհատես, երբեն են պատանում է, որ մենք զորով էինք տանում իրացին։ Իսկ հետորը իմ տղավլեց տրամադրված է կան։ Իսկ ինչից էլ իսկ սեցրոնը։ Դե երբի խաչիքի հետ խոսելուց աղոտքներից, մեր աղոտքներից, ես մեկ է, որ հելն եմ ուգնով եկերեցին։ Դե էրեխուն է դեղ տարելին, դե պարի մեկ երկու երեկ անգամ ունես պետ փոքր երեխանին ասպետ չէ, հաղորդություն պետի տարում։
Տարին 5 անգամ է պարտադիր։ Սուրճնում, լաբի, օտոմ օրենքն ապոստա։ Սեպոս ասեք դուք որ չլինի հենց այդպես էլ գնա, էլի 5-6 անգամ ասում բաբաներ էլի պարտադիր։ Նվազագույնը թե այդ չլինելուց էլի 3-ը ես մտածում եմ որ հարկ ասում։ Էլի բանա։ Ուտենց գնաց երեխան խաչքի տան ասում հարկ ասում, տեսնում ես։ Միշտ որ իման դա չէ։ Թեկուս, թեկուս չկա չարի կարած բարիկի։ Կարող ես լավ լինեի, էլ ես ու դու գնանք երեխեքը չգնային։ Ու ես ասում եմ փակ քեզ դեր աստած ճիշտ է ես ու դա ձեր դուր լավ դուք։ Բայց հաթո երեխես հոժան կարող կամ կամովի ինքնին է ու գնաց։ Դա մեկ շատ ուրախացան դրա վրա եք որ պատում ես որ ինչա չէ, բայց մեկ շատ ուրախացան։ Այո։ Աստված օրհնի մեզ։ Տորնի գսել է դետորը ասում է, «Պապա, մենք գնացել ենք Հիսուս Պապիկի տուն»։ Այո։ Ինչի՞ ակնհայտ է թվում այն, որ երեխեքի վիճակն է բարձրացել, որ դրանք անցան նրա անգամ փոքրերի վրա այդ շուներ կան։ Նա ցանկանում է երկրորդ դասարանը 7 տարեկան ուտի լարանագրել։ Ուսուց ունի դասարան կանոնը հայտարարել, որ Հիսուս Աստված չկա։ Բա։ Ասեն չի լավատում, բայց ինչի՞ դուք հայտարարել։ Որ պատմեցի։ Գիտես ինչ մտքովս անցավ, ասել սիր մտքիս ու էր լեզի բռնվել իմանը։ Ինչա է բերել։ Ու մի բան իշեցի, որ պատմում է, մտքովս անցավ, ասեցի մտքիս մեջ է, դի ուր էր լեզ ու բռնվել։ Որ իմանը իր կա։ Հիմա այս երեխեն երկու շաբաթ է անընդհատ իր մեջ տագնապ առաջացրել։ Հետևանքը ես էր ասում, մամա, խնդրում եմ մի հատ Աստվածաշունչ չհարել, տվեք իմ ուսուցչուն, որ ինքը իմանա, որ Աստվածը երկինքն ու երկիրը Աստվածն ինքը չգիտի։ Գիտեք, նաև ձեզ մի բան էլ ասեմ, մենք մեր երեխաներին չենք տեղեկացնում, որ այո, մենք շատ լուրջ անհավատ միջավայրում ենք ապրում, դրա համար իրանք շրվում են, երբ սենց երևույթների եւ պատահում, պիտի ասենք։ Չնայած բայց այս մեր թերացումն էլ, որ մենք հնարավորություն ունենք, օրինակ ինչ-որ ձևերով անվտանգ ենք անվել, որ դպրոցները մոնարման Աստված սակիր մեջ տրվել, բայց մենք ես դանդաղել ենք։ Հա, այդ էլ է ճիշտ։ Երիտասարդ մահ էր, օրինակ երեք ցավալի դեպք են պատահել, նշանված տղա աղջիկ երկուսով մահացել է այս նշանների կինոց, հետո պիտի ամուսնանալ մեկը, ավտովը թարի։ Ասին ու տարեկան երիտասարդ աղջիկ էր գեղեցկուրի սիրում էց ցավալի բավելել էի, գնացին հայսուր պասնությունանք է ոկյանովիս կարելում է, գնացինք դիակը դերացեր տաղոտ, էր լավոտի խաղենք բայց ցավալի բան է, տեսա որ իրոք ոչոք թմրած են որպես առաջ։ Այո, այո։ Որ մենք դանդաղում ենք ես մարդկանց բարի լուրը ավետարան չեմ ասում նրել մեր ուժերով, բայց հաճախ մենք հետ ենք ասում ասում Աստծո պաշտոն։ Աստված մարդ ա ուզում, նաին Եսայի մարգարեության մեջ չէ։ Ասում ա ում վրա հենվեմ։ Եվ հիշում եք գիտնականի անունը, դուր ինձ հենարան, ու ես Արքիմեդը, աշխարը կշրջեմ, Աստված հենարան ա ուզում, ու մենք չենք լինում այդ հենարանը, որ իր բարի կամքի ողորմությունը հասնի մարդկանց, կամ մենք լռում ենք, իսկ անհավատները անամոթաբար չեն լռում։ Իրանք իրանց բաները ասում են, պրոպագանդա, մենք հաճախ ու նրանք չունենք։ Բայց այս տեսակն ավելի լուրջ է, Արտուր, որ դու իմանաս, որ ասենք երեխան սովորացնենք, որ անաստված մարդիկ կան, որ չեն հավատում, այս տարբեր մարդիկ կան, մարդիկ կհավատում են, Աստծուն չեն ենթարկում, չպտի ամաչենք։
Հետո մենք չգիտենք ես ինչ այս երիտասարդների մահեր, այս օրերի մինչ հայան էր, իջևանը մի քիչ դուրս մի կիլոմետր, Մերսեդես այդ է խփել է տղեշիրա ծախը, այդպես խփել է ավտոմջանտը շուրել է, աղքատ խեշ տղայ, մանողություն արում ինչ-որ մեկի, այդ մոտ, ինչ-որ ուրիշ տեղից արա, Երևանից տեղից արա, եկեք ձախը մեկ, Այո, երևույթները անցնում դառնում, օրինակ ձեզ մի բան պատմեմ, ես Մարմարաշեն գյուղը կա, այդ ընդհանուր խճուղին կա, հիմա գյուղից դուրս որ սարքել է, բայց գյուղերը կապող գյուղի միջով անցնով ճամփեներ կա, ուրեմն մեր հավատացյալները հայտնաբերեցին, այդտեղ մի հատված կա, որ շատ ավթարներ լինում, Եվ ինչն էր հետաքրքիր, որոշեցին տղամարդկանցով 3-4 հոգի խումբ կազմել, գնան այդ տարածությունը հետ ու առաջ կայլին աղոտ կանել, ասում դեր ես չար զորությունը կուտրի էլի, ուրեմն երբ այդ աղոտքները անում էին, այդեղ վթար չէր լինում, երբ դադարեցնում էին, էլի էր վթար լինում. Ես ինչի եմ ասում, մենք տարածություններ կան, ինչ են, ոնց են, բացատրություններ չտան, բայց երևույթներից իմանանք, ոտեղ խավարի զորդ, ով ա, որ այդ վթարները, այդ մահերն ու եսի ինչերը բերում է, սատանան չէ, որ կան խվեր, ու հիշում եմ մեծ այդ հատվածում մի օր մեկ ժիգուլիով գնում ենք արթուրներ, Ես ավտոբուսը գալիսը վրներս, աչ ենք թեքում, աչա թեքում, ձախ ենք թեքում, ձախա թեքում, հա, կողքից նարյուկը հենց այդ երևույթը բանկան էր, որ եսի ամբողջ նպատակը դրած ուզումա կամ ես կործանի, մեկ էր լսեց, ասի, մեղ այաստու Մենք իչ էր գնանք են ճահիշների համար, որ արուն են փորում, ընգրելու ենք էտ արուն։ Սենց ասում նուկ ակ ես տեր Հիսուս, դու ազատ իս ավտոբուսից մեզ, իս ավտոբուսս ես չխկ կայնամ։ Ես հավատում եմ, որ տեղ կարող ասեն վարորդը արգելակեց ես Սրանք վարկյանների եսին որ երորդ մասեր են, որ չի կան։ Աներկավոր կզգում են, աներկավոր չէ կզգում, բայց ընչերից ենք պրզգում։ Այո։ Եք է դում ես եմ եսի մարդկավոր երխանչիկ է։ Միլի մետրով, եթե մի կիչ առաջ խպեր, իրամեր խպեր, երկրով Դա երբիտ մերտար ամենորյան բարի մաղթանը, դուրս է որի աստված ձեզ է, մնացողին աստված ձեզ է։ Այն։ Ես որ տեղ որ տեղ ենք, էդ մի տեղ շահանաղթը, մեր էդ շաղջանաղթը, ուտեղ ատերանքնի դաշտում գինեինք, Մի հագումիության մեկին անկանդածել եք են մեկին այն եջիտ գողություն են առել։ Նա ոտ հագողում կիչանում այդ մեր շեկերը տրակացմի։ Ատեղ ծնգի եկա աղոտ քարեցի, ասեցի իտ կան ժամանակ իս աղոտ չէ մարի, որ մեր շարճապարկ Այստեղ էլ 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 բանովիչ պատերազմի դարջում։
Ուրիշ դարեր պատմեք ու մոր մամասի դարեր գնեի յուղը մի մամաս ասմեր ի համար չտաղոտում որ գնաս դե ծաղոտ եր մամայի համար հետո որ մահացա գնացին դես մանները 40-ից հետո թորանս է դարա հետս դես ասինարի ջան դե լավ հետ դառնաք արդեն թե տատիկ բա չես աղոթում ծաղոտ եմ նոր գնանք անիկ տատիկի համար որս 8 տարեկան այն դենց շատ ուզեցի ճիշտ ասած իր ամեջ տպավորվել է որ թե քո տատիկը մահացած ի աղոթի այն դենց շատ ուզեցի ու երեք մեջ մնացել է օրինակ ինչի մեր եկեղեցին սովորություն ա դրել մեռելոցները ու մենք գնում ենք ինչի հաղթանակած եկեղեցին եւ պայքարող եկեղեցին դեռ գրում կապում են սասուն համար բարդություն չկա կենդանին ու մեռած ժամանակը որ է ես չգիտեմ մեռած թե կենդանի ուրիշ դրաման է բարեխոսություններ էլ կա ես զորավիտ ես զորավոր ոնց է փորձել պայքարող եկեղեցին մարդնչով եկեղեցին դեռ հաղթանակած եկեղեցումը բարեխոսական աղոթքներ են, որտեղ հաղթանակած եկեղեցին էլ չի կարող աղոթել, ինքը արդեն հնարավորությունը չունի աղոթել, մարդ մեռած մարդը չի կարող աղոթել, չի կարող աղոթել, բարեխոսություն իրանց համար է, բայց մենք չենք լսում, Եթե մի ուրիշ բան կա, ես երևի ճիշտ չասեցի, հա։ Մեր բարեխոսությունն է։ Այսինքն կապն է երկու եկեղեցու։ Ես դեպք եմ ասում պատմել, ջերմանը պատմել է, ուրեմն ես տանը չեմ եղել, երեքը փոքր են խաչատուրը, ես ջերմանը ասում մեռնում եմ, խաչատուրն ասում է ինչ է ասում, ասում է գլուխը ծամում, ասում է ախես մեռնեմ, ասպա հետ տանը չի, որ իմ համար աղոտ կանի, ես խաչը ասում է, արի ես ամեմ, ես ջեմա խնդանը կանիս ասում է, բայց երի խայախի խնդամ էլի, ծունք են կանի, որ 100% չուտի իրա գրխացավ ասնի, ես էլ որ աղոտք է ասում է, ասում է, հը ոնց ես, լավացար, ես խաչը, ծունք են կալի, աղոտ կանը, Հիսուս ջան մամա ես գրխացավը բժշկի ամեն, Հիմա շուրա գազեր չեմ այն ասմանը, ոնց է, դրկացավ ու կանցավ, ես չեմ այն ուզում ասի չէ։ Արբա դրվակելուկ էլ չի ծալում, ասիքը, իմ ատե ինչ ուժա, ներ շնչման ուժ չկը, ինքը չէ ավատը, որ է տերև, եսին պարս ավատքը, ես երեխեքին ասենց դաստիրակելը, որ ավատքով կարան ես գործեր նանեն, նանեն, եսի շատ կարևոր ու լուրջ բանն է հեկատուն պատվեց Ջերջուկի, մեր տանը տնողները անհավատ են, ոչ մեկն է չեն ասի աղոտ քարեք, ես եմ ասում երեխեքին թողնել, աղոտ քարեք, առավոտ դուրսեց գալիս աղոտ քարա, ես ամերիկացիք պետ էր, տատին մեզ մամա են ասի, հա, ստեղ էր, օրինակ, իմ հորս-հորս երեխեքը մամայիս մեծ մամային ասում, պապայիս մեծ պապա, բայց հիմա տենց բան ասել չկա, անում էր մեկ պապես։ Երկու տարեկան թողնիկս Քարսիս տատիկին ու պապիկին, մեծ տատիկ, մեծ պապիկ ասում։ Թե այդ որտեղից այդ տերեխո մեջ մնաք, մենք դեցել չենք սովորացրել, էլի։ Ինչ մի քիչ ավելի ծեր է, սպիտակ է, մեծ պապիկ, ոտենց մնաց, երբ մեծ պապիկ, հիմա կիստրալիս էլ մեծ պապիկ ասում, նրանց է, մենք մնացում են զարմասած ծեր տերով մեջ պապիկ, բատուկ, բատուկ որ տեղացի, մեկ պապիկ պապիկ է, նրանք մեծ պապիկ, մեծ պապիկ, ուսիսմացրեք զարմասած ծեր տերեխին, որտեղից վերցրեց, որ ծեր ասում Հայտ, որ ասում եք ճանապարհը, տեղը, էլի միշտ
որ գնում ես միշտ ազգում ես, որ դու էլ ես էլի տեղ գնալու, թե չես սենց վերացական, մի քիչ չես պատկերաստ, թե շուշուտ գնաս տեղ։ Իսկ երեխու հետ կաված չեմ ակուրում են, երեխուն կոնկրետ ասում են, ես ինչ բան է վատա, որովհետև սենց, կամ են ինչ բան է վատա, որովհետև սենց։ Հիմա վատ բան անում, ես չեմ իմանում։ Այն ժամանակ, որ չգիտեր լրջությունը ինչքան է, դրա իմանում էի։ Այն օրը պապիկին հարցրել, ասել է, լավ, ես վատ բան եմ արել, հիմա հայրիկի, որ ինձ հանկարծ գնամ հարցնի, ես պտի իրան խափեմ։ Բայց որ խափեմ, էլի վատ բան կանեմ, հիմա ես ինչ անեմ։ Պապիկը չի իմացել ինչ ասի, հա։ Հիմա էդ էլ է, էլի բան, այնպես շատ ծայրը չի իմացել ինչ ասի, եկավ ինձ ասեց։ Հիմա էդ շատ ծայրը վատ ասելն էլ, էլի, օրինակ մի անգամ քայլում ենք երեխոյ, ձեռը բռնած ման են տալի, բան էր գցած փողոցում, մեկը շպրտել է ինչ-որ թուղթը, ասես, նայեց, ասես, այս գցողը փնթի կլինի, չէ, երևի, ասեցի, երևի, բալես, որ փնթի լինի, դժվար Հիսուսին լավ ճանաչի, ասեմ, կարող է, բալես, որ Հիսուսին չճանաչի, ով Հիսուսին չի ճանաչում, դժոխ կա գնում, այդ թուղթը, որ գցել է, ուրեմն դժոխ կգնա, չէ, այսինքն ինքը շատ ծայրահեղան ընկալում էլի, հիմա ես ասում եմ, ես ինչ բանը վատ է, Եվ սյո, ինքը ինձ է չի ասում։ Ու մի մտածի թե ծայրահեղը։ Չէ, ուզում ասեմ, ինքը արդեն ինձանից թաքցնում է։ Ինքը գիտի ես, որ մտածում եմ էտի շատ վատը, ուրեմն ինձ վերաբերմունքը այնքան վատը, որ ինքը հանկարծ ես իմանամ, իր համար շատ վատ կլինի դրամից, էլի։ Այ, էդ շատ լուրջ տեղ կանգ առար։ Երբեմն մեր էդ երեխեքը, որ գիտեն շատ բան բանա ուզում են թաքցնել, ծնողների աչալրջությունը ինչ պիտի լինի, որ մեկն ու մեկ անպայման իմանա, թե ինչ անում երեխան։ Եվ ձեռը բռնես, շատ խաղաղ, շատ հանգիստ, ու իրեն ասես, Աստուծո, որ գիտես, դու շատ պատվան ես արել, բայց ես չեմ կարա ասեմ ձանհով բան անեմ, արի աղոտքով գնանք Հիսուս հայրիկին, դու ներվես, որ քեզ վատ բան չլինի։ Անպայման մենք մեր երեխեքին փորձ արաբար պիտի ցույց տանք, այո, վատ է, բայց ես դրա համար ոչ քեզ կսպանեմ, ոչ կպատժեմ, ոչ չէ, դու շատ խեղճ ես, որ այդ վատ բանն արելիս, այ գնանք մեզ ողորմություն տվողի առաջ։ Օրինակ ես Խրիմյան հայրիկը մի վկայություն ունի, փոքր էլ է հայաբինում։ Հա, գնում է եկեղեցի, ուտելում է, սես կիսատ վարված մոմի։ Ես իստա հավաքում, լսնում չէ վկայիս է։ Հորողպեր է սերեխու դաստիրակության լուրջ մտահողված ավինում։ Կալիս այս հորողպերը իրի կունը ստուգում է գրպանները, որ հետ կիսավար մոմերի մնացորդներն է։ Ասում ան տղա չան, բա եկեղեցուց մոմը կպեր են, այս երեխեն շշկրված ինչ ասի, ինչ չի ասում ան թե վերկաց, վերկաց գնանք եկեղեցին, այդ մոմերը դնենք մեղագանք, որ ներված կանք քնենք, ու գիտեց ինչ ավերում Խրիմյան հայրիկը, այս հորողպուրս է սարածը, որ գիշերը թող չանցնի մեր մեղքի վրա, անչնչելի մնաց նուղեղում, որ ինքը հոգնած, թմրած եկել էր տուն, բայց վեր կացավ, մենք պիտի գնանք եկեղեցին, պիտի Աստծուս ներողություն խնդրենք, որտեղից վերցրել ենք, դնենք ընդդեղ, որ գանք հանգիստ քնենք, Երանիս հենց որ եղբայրներ շատ լիներ, և ասում ա, հոր եղբորս ես հոգևոր դաստիրակության բանն էր, որ ինձ հոգևորականին մղեց։ Հեմա քո ես մի հարց ուզում եմ հարցնել, մեկ մինչև հարց տարամետարանից մի պատմություն հիշեցի, որ Հիսուսը Նիկոլի բժշկություն անում, ասում ա, հիմա ոնց ես տեսնել, ասում ա, մարդ կանստերին եմ ծառերի նման։
ես սպրոգներներ կարաբոտք է յանան, հետ ու սենցած պասույս տվեց, որ չէ յաղոտ, մանուխան նեղում էի, հետ ու սպասույս տվեց, որ տարիները այդ բան ես նեղում, բայց միան խնչեմ յաղոտ է դրում, ոնց որ ասենք, համ կար ու ատենա երեխան չի գնում եկեղեցի, նեղվեն, բայց հետևաբար չաղոտ է սիստեմատիկ է, օրինակ է դիպուկահարները կամ պատերազմը, ոնց են միակ նշանակ է դեմ բրնում ու հարատև խպում է, չէ, միչ է պետին ասն պատակին հասնում, քանի որ դեմ ենք երևի նորանում են, որ բնա ես է, ասենք, որ ասենք, Քրիստոնյա կյանքը պատերազմը, մենք էլ զինվոր ենք, սա մենք պետք է չմորանանք, ու ես պրոբլեմը, որ տենում եմ, ինչ եմ անում ես, եթե անդհատ նեղմովեմ, ասենք տեսա, որ մարդ կանցել եմ հաճախ ծառերի նման դնում, նեղությունել եմ ծառերի նման, ոնց որ հստակ չեմ տեսնում էլ, մի անգամ խանութ էի գնում, որ բան ավելեմ, չեմ հիշում, ինչ պետք է, մի քիչ ճանապարհ եկա ես, իրան կանիքից մի հատ ենձ եմ, բան պատում ես, որ ասենք է, որ ասնա ոչ մեկի չես կամենան, նույնիսկ թշնամուտ. Ու ես ինը սենց պատմում է, ես էլ մտքով ասում եմ, ինչ պետք առնեի խանութից, հետո էի քանդենց, վատը զգացի ասմաց հանդիման ես էլի, որ մարդը իպր թե Քրիստոնյակ, թե իրանը պատմում է, ես զվ տեսա, որ ես բաները ասենք վատայի, պետք է համպես չմժշված կույրի նման, որ մի մայ եղպարակությունը տենց որ եմ որոշ է, շապատուրը հավաքվում ենք, ընտանեկանավորդ որենք որոշ է անենք, մի քանի ոգով հավաքվում ենք, սերմիթի պիտի գիրկնեի պարձամը, ընտանիքի համար աղոտք, ասենք սերտը մենք, որ դեղ հացկական ենք արման փորձարավարպատ, մի ինչ նեղություն ենք հաղթահարի աղոտքով, աստված ինչ պատասխանատվել, ես ձև ասում, դե իհարկե ասենք լավ կլի, որ մոտնոլ ու տանգի ասում, մի դեղ ամեն ինչ չելի, որ մարդ տարիներով կարա իր ընտանիքում նեղություն ունենա, բայց նույնս եկեղեց մի մարդ չքնի, որ հետքիս մի պատմի, ասենք. Էլ ասենց առողք ենք անում, ասպածել որոշ պատասխանատորը, շարունակը մենք հավաքվել, ոնց որ ես երտողություն է, ձետո գիտացում ենք ուշտական առաջտադրել ամեր ընտանիքները, մենք էլ եկի աչկադրենք, որ ասենք ընտանիքի համար առողք ենք բաներ արել, կեղծիքներ էր արել, հետ ուշումության միրքի մեջ հանգել, կնդատապարվումա, և բիբերն ասմայև, որ այդ մարդը բանդմեր, ես իրան այցելեց, ասմա հարց տվեցի, ասեցի, եկ դա պարեցի, Հիսուսի սիրելի, ասմա այս մարդը դե է դիրա պատասխանը, թող է ձեր ասի, բայց ես բիվերն էլ հետ զտեղ վերջակ է տատենը, ոնց որ հավանություն տա, բայց ես ասենք մի մոտ հարց առաջամ, ավետարն ասմա, ով որ աշխարը սիրմ ա, աստոն թշնամիա, չէ, մար ոնց կարա Հիսուսն է հենց ոնց որ հավանություն տա, էլ ասմա իրոտ ասմա, որ աստում երկուկը կործնունը վատվանա, ոնց որ համաձայնվի էր մարդվել, բայց ես համաձայն չեմ, օրինակ, որ մարդը Հիսուսի սիրի, ու այդ ձև բան երանի, կարո վայր անդվատ է սիրի, հա, բայց ինքը ոչ չէ, որտեղ ինքը ես է տեղը հիշում է, ինքը ուզում ասի, որ տես հարցում են արե ավատացյաններին, 85%-ը ասո վախը չունեն, քարոզը դրա մասին է, օրինակ ոնց կարա Քրիստոնյան ասո վախ չունեն է, ուրեմն հատուկ իրան հենց քարոզներ են տարե, որ ինքը իրա մեջից ասո վախը հանել են, հետո ուրիշ տեղ, աստծո հոգին իմաստության հանճարի հոգի է, չէ, եվ որ ասո վախը իմաստության սկիզբն է, եվ որ սկիզբը չկա, ոնց կարա իմաստում եմ մի, չէ ման, առացի միտքս որոշ պարձական եմ, այսինքը, հատենց չէ պտի, ասասները ծավ ճիշտ է, բայց տես մարդը կարա սիրի, կանցոր, ես չեմ այն սիրը մեմ, ինչ ասամա չեմ անեմ, բայց հետ լոզունգային սիրը էլ է պետի, հրյան բան չի, հետո մենք սաղս էլ չպտի ճորոմ
բաներ խոսանք, մենք բոլորս կարանք շատ վատ մեղքեր գործենք, թող Տերը մեզ պահի։ Ինք ուրիշ բանա։ Հասկացա, հարցը էսա, որ միշտ հիշի, երբ որ ես Սատանան մեղք գործեց, մոտ 30% հրեշտակները իրա հետ տարավ, չէ, մեր եկեղեցի մի գեղեցիկ ավանդություն ունի, ասում են հասարակ հրեշտակները, ձերները սենց են արել, ասում են մեզ պահի Տեր, կարտակությունը մեծ է, որ պարի գնում, այդ կեցոտ էր, որ ասում են, այդ հրեշտակները, ասում են մենք էլ կարանք գնանք, ուտով շատ մեծ կարտակություն է արել, այսի մեկ, բայց միշտ հիշի, Քրիստոնյաները այս ոչ բանավոր Աստծո սերը եւ ռեալ Աստծո սերը տարբեր է եւ մարդը կարա ճշմարտությունը կորցնի 85% չեն վախեցի Աստծոց բայց այնտեղ որ ասում է Սուրբ Հոգին այշնա ճշմարտության հոգին ու Աստծության հանճարի հիշում է ասում է Աստծո վախի հոգին մենք կեսը հանում ենք ավետարանից կեսը թող Հետո պատի հասկանա, որ էժանագին թեթև սոլի քարոզները շատ շատ ենին կարա հրապուրին։ Այսինքը ինքը ինչ-որ բան է ուզում ասի, ինքը համաձայն էլ է, հենց մարդիկ շատ կան։ Այն վայրենի բաներ են անում, ասում են Հիսուսին սիրում։ Բայց կարող ես սիրի։ Կարող։ Սենց գայթակղություն շատ մեծ է։ Հիսուսն ասում։ Ու այդ ինքը սերը չի գիտակցում, թե ինչ է։ Ապրել իր պայքարը մի հատ էլ հարց կարելի, թե Աստվածան մոզմասին որ։ Հա, քեշ է գրել։ Էդ իրաց եկեղեցում մոտեցումն է, բանի թե մի դեպի էջը առած վրա մի հատ գիծ քաշես, որ ուրիշը չկա։ Օրինակ, ես մի բան ասեմ, դու խոսքիդ մեջ մի լուրջ խոսք ասիր, դիպուկ ահար։ Հա, օրինակ ես կարող ավտոմատ ունենամ, չկարողանամ դիպուկ ահարի դեր կատարել, չէ, ու չեմ կարող, էդի նախատեսված չի դրա համար։ Դիպուկահարը այնքան, ոնց ասեմ, ճիշտ կոորդինատները, կրակողը այնքան անսանտ պետի լինի, որ չէ հասցնի նպատակակետին, չէ՞։ Մեծ մասը կանայք է, որովհետև կանած ձեռը չի լողում, սնայպերները, իսկ համար կանած ձեռքը դողում։ Այո, աստված կնանիքի բանակից աշխարհի տրկիտը։ Ինչի եմ սա ասում։ Մենք ինչի ասում եմ, մեղքը շեշտելով պիտի գնանք, օրինակ, ես ծունկի եմ գալիս, Տեր պահի իմ տղուն, իմ աղջկան, իմ թորանը, իմ ես իմ ուշնի սրտի, վերացական բան է, ես հետ ազոտում եմ, ոնց որ Խաչիկը ասեց աղոտքի պահ, դու ասիր, ճիշտ եմ ասում, որ քիչ են աղոտում, սա արդեն դիպուկահար բանը, Տեր խղճա իմ երեխում, որովհետև չի աղոտում, ծխումա, քո պատվիրանին հարգանքով չի վերաբերվում, օրինակ, այսօր այստեղ մեծ մասս ծնողներ ենք նստած, մենք շատ քիչ ենք աղոթում, երբ մեր երեխաները պատվի քո հորն ու մորը, այս պատվիրանին շատ մատերի արանքով են, ինչի, որովհետև չենք գիտակցում, աստված ասման պատվին քո հորն ու մորն ինչի համար։ Որ երկրի վրա երկար և որտեղ կյանք ունենաս։ Աստեղ ձերը տարի է։ Ում, իհարկ է, եմ ես
Չեմ անդրադառնում, որ այն երեխեն, երբ այս բաց թողնում ունի, լուրջ օշնությունից զրկվում է։ Հա՞։ Եվ մյուսը, որ երբ ես չեմ գիտակցում, կարո՞ղ է իմ սերունդներին փոխանցեմ։ Անհնար է։ Ու ինչ արինում, այս օրվա ներկա։ Ճիշտ է։ Մեր աղոթքը շատ նպատակային պիտի լինի, շատ։ Օրինակ, կարո՞ղ հիշեք շատ նպատակային աղոթքի պահ Սուրբ գրքից։ Սուրբ գրքի օրինակ, որ շատ նպատակ չէ, աղոթքա, շատ նպատակային։ Այո, իդես որն էր։ Որը։ Ասմա դուես մարգարեին ասմա սուտ բան դիրվնեն, որ հիշում ես են, որ խենաց սատից բան ասեց Սարմասին։ Հա, ինչ։ Այդ Ակիտոպելի խորհուրդը որ բարետ է, էն։ Ակիտոպելը ճիշտ խորհուրդ էր, չէ տվել։ Այդ մարգարեին հանեց, որ հիմար բաներ ասեց, այդ խորհուրդը խաբ։ Մարգարե չէր, է, մարգարե էր, Կոսիրիս։ Խորհրդական էր։ Աղոտքի օրինակ։ Աննայի աղոտքը, ասմա երեխա չունեն։ Ահա, կարճ ու կոնկրետ, երեխա չունեն։ Քահանայապետն ա գալիս, ասմա դու մի կարծի ես հարթածը, ես լուրջ դարդ ունեմ Աստծո դեմը դնել, ուրիշ։ Սողոմոն, ասեց իմ Աստծուն եմ խնդրում։ Շատ կոնկրետ, իմ Աստծուն եմ խնդրում քո ժողովրդին, ուրիշ։ Դավիթին ասում է իրեք պատիժ եմ ասում, որն ես ընտրում, ասում է ինի կոնկրետ։ Օրինակ, կոնկրետ, ես ում Աստվածնեմ Աբրահամի, Իսահակի ու Հակոբի։ Հակոբի կոնկրետ աղոթքը, մինչև ընդիչորշնես, բաս չեմ թվում։ Կպանշկե։ Հա, կրծի ասում է, լուսանում է։ Շատ կոնկրետ, Աստված սիրում է, որ մենք իր հետ շատ կոնկրետ խոսենք և ինքն է շատ կոնկրետ պատասխանում։ Ես լուրջ տեսնում եմ, իմ երեխեն դարել է անհնազանդ, ծունկի եմ գալիս, Աստված ների երեխոս, կիսավերաց հականում, Աստված շատ անհնազանդ է, ու դու անհնազանդներին պատժող ես, ես աղաչում եմ, որ պատշիկ չարժանանա, ինչ արա, ների, եվ հազար ունի բաներ կարանք ասեմ, օրինակ, ես խմող եմ, ես Սուրբ Օգոստիանոսի մայրը խմելու սովորություն է ունեցել, հերը հայրան ա ուղարկե մարանից գինի բերելու, երեխա ժամանակից, եսի գնաց են միշտ մի կրուշկա խմել, հետո լցրա արեկի ու մի օր տեսա, որ ինքը էլ չի դիմանում առանց խմելու, և մի օր ինքը իր հոր տան ծառաներից մեկին դիտողություն անելուց, այս ծառան թեքվում ա իրան, ասում ա հարբեցող դու իր մնացե ինձ դիտողություն անեիր, սենց սրի նման սիրտն ա մտնում, որ այն ես իսուր եմ հասել, ու լուրջ անդրադարձ ա անում իր կյանքին, ինքը իրան քրիստոնյա ա համարում, ինքը պատվիրանները սրբության պահում ա, եկեղեցի ա գնում, աղոթքը անում, բայց այս սովորությունը իրեն խոցելի ա դարձրել, իրեն ստան ծառան կարող ա իրան ծառը, ու լուրջ հետականում այս սովորությունից։ Ապոս առակյան ասմանովը ծեցերով չէ ես համար։ Այո։ Նպատակային։ Օրինակ, այսօր մենք շատ ենք աղոթում, որ եկեղեցին փոխվի, ու չի փոխվում, դեղաշուր չկա, ինչ նա մեր աղոթքի ձևից երկուց, ինձ համար բանա, ես որ մի օր Աստված խոսածնիկ ասեմ, բա ես էլ աղոքես չասի, որ
եկեղեցին փոխի։ Ձեզ կարամ խնդրեմ։ Բայց Աստված ինձ ապացուցելու է, ջեմ այդ խոսքերը գալիս կամ տեղներ։ Ոչ թե այստեղից էր գալիս, հասնում էստեղ։ Համաձայն եք։ Հենց մեր մտքերը սկսում են այստեղ լուրջ մտահոգության բան դառնալ, գալիս հասնում են այստեղ գնում երկինք, ինչ են անում, երկնքից այստեղի համար շատ լուրջ պատասխաններ են բերում։ Օրինակ, իմ կյանքից վկայություն ասեմ, հիշում եք Սուրբ Գրքից հատված ասման, քո վերքերով մենք բժշկվեցինք, ի՞նչ եք հասկացել։ Քո վերքերով մենք բժշկվեցինք, այդ եք հասկացել։ Ի՞նչ։ Հիսուսի վերքերը մեզ բժշկվեցինք։ Ի՞նչ տա բժշկել։ Հիվանդություն։ Ես էլ էի ես մտածում, ես տարիներ մենակ մարմնավոր հիվանդությունն եմ բժշկել, հետո տեսա այդ Հիսուսի վերքերը, մեզ կարող ա մտավոր հիվանդություններից բժշկեն, հոգևոր հիվանդություններից բժշկեն։ Մի օր մեկը շատ լուրջ մեղքից պատմեց ամուսնու, ասի հոգևոր հիվանդա, ասես չենք հոգեկան հիվանդ չի։ Ինչ ա հոգեկան, դո սա ասել ստե հոգեկան հիվանդ է։ Ամեն մեկս մի համապատասխան բաժանում։ Ճիշտ ասես։ Հա, որովհետև եթե մենք չունենք հոգեկան հիվանդներ, երբեք մեղքը չի կարա թագավորի մեր մեջ, բայց ամեն մեկս պիտի խոստովանենք, որ մենք թողել ենք մեղքը մեր մեջ թագավորի, բայց հիվանդ չենք, ինչ ենք։ Եվ երկար ես չեմ հասկացել, որ այդ Հիսուսի վերքերը գրկելով ես կարամ իմ հոգու, իմ մտքի, հետո նոր մարմնի ցավերից ազատվեմ։ Ճիշտ է։ Հերին որաց մեր ասկրոց, ինչ ես խոտաղաներին ավելի պատվան քանից, ինձ ամնարգովներին պետի ամարգին, ինձ հարավորովներին հարավորովներին։ Հա, եվ որինակ մի անգամ էտ հարցը կննում ենք, մեր հավատացյալներից մեկ ասեց, ես կարծացել եմ, որ հերին տղաներին հանդիման ես։ Ասի ես էլ կարդացել եմ, որ տղաների չարության համար Աստված պատշեց, ոնց հասկանանք, հիմա բոլորիս եմ հարստալիս, ոնց հասկանանք, էն էլ ագրած, էն էլ ագրած։ Հանդիման է, բայց չարություն են արել, չի հետև է։ Այո, հանդիման էլ էլ կա, հանդիման էլ էլ։ Ասմ էլ լավ չի որ հետև։ Այո, կանխանություն կա, լավ չի, որ այդպես է կանում ու շարունակում են, բա ինչի են մնում քահանա, ինչի են մնում քահանա։ Ես բժշկության համար մի հատ կարևոր բան ես ասեմ, որ մենք իսկապես այս գլոբալ մտածողությունը ունենք, որ մարդը երամիածնությունը, հոգին, միտքը, մարմինը, մի տեղի բժշկությունը չի մենակ, որ Աստծո հետաքրքիրը, մեր ամեն բանը հատիկ դասավորվի, կատարյալու ամբողջ ճակատը, միշտ էսիկ մեր մտքի մեջ դիտնիմ։ Մտքի բժշկությունը, հասկացողությունը, եթե ես կարմ եմ ես մարդու փողը վերսնեմ, իչը վերսնեմ, կաղափարով եմ, մեր միտքը մի պարգան մի բժշկ։ Ասեք մեր միտքը եթե մեն հիվանդ է։ Հիվանդ է, անցոր մարմին է, անցոր եմ մնացեց հոգին։ Ես մի բան ասեմ ներողություների, որ կանացեց ներողություն խնդրում, մեր քուրը մի բան ասեց նայպերի համար, ասեց կանաց ձեռը չի դողում մարդ սպանելուց, նայպերը խոնդ նշան չի բռնում, որ կանսերվի բանգայի վրա մարդ ախտում, այսինքն սպանության համար կանաց սիրտը չի դողում։ Ես մի հատ ավելին ասեմ, կանաց ոչ միայն սիրտը չի դողում,
ձերը չի դողում, այս սիրտն է չի դողում, գայթակղությամբ կրագելու համար։ Շատ ճիշտ է։ Այո, այսօրվա նյութն է։ Ես հենց բանը իմիջիայլոս չարացեցի հանդեցի մտքի հիվանդություն, կա ես մտքի մի հատ մեծ հիվանդություն, որինակ ինձ թվում է դիտավորությունը, դիտավորությունը շատ բաներ կա, մեր շրջապատում գնանք նայենք եկեղեցում, հենց մենակ եկեղեցում, չեմ ասում, դուրս գան քաղաքային կամ ես իմ որ փողոցի վրա ինչ է ու մնայինք, եկեղեցում դիտեմ ենք նայենք, մեր տասը զույք մոմ երկու ձեղը բռնած կանանցից, որ եք էլ վարում են այդ մոմը, հետո վարելուց հետո դու նայի նրա դիտավորյալ շարժումներին։ Այդ նույն սնայպերն է, ես մի միլիոն անգամ թողել եկեղեցուց դուրս եմ եկել, մարդ են։ Հանիշ մատների վրա առակաց ասման, այդ կնիքն է կեզի մատների վրա խաղացրե, արիմ, կեզի մորդվելու է տարե սպանդանըցից։ Մի հատմեց միջազգային ազմակերպության հեկավար մի որ պատմեց, ասմա Կանադայում ճամբար ենք արել երիտասարդների համար, հասարավոր երիտասարդներ։ Ասմանենց հաջողությունա մի տարի, երկու տարի իրենք, հետ էլ ասմա ուսուշչական կազմը կամ հետ ասեց էս մարդում ճամբարիս չուղարկես, մենք չենք աշխատել։ Ասմա ինչ հայելը, որ բոլորս հարաբերություններ խառնում։ Ու լավ ասեց, ասմա երբեմն դժվարա սխալվողի արրերես, ճակատ-ճակատի, աչկա-աչկի մեջ նայելով, սխալն ասես, ասում եմ աստված, հանց ախոսամել ես մարդու հետ, որ համքո ուզած արդյում կզտանամ, համ էլ իմանամ, ինչ է ես մարդու սխալվելու սկզնամ պատճառը։ Ասմա զանգեցի վեցը աղոտքի ընկերներ ունեի, ասի սես թերմակա ինչ կրնի աղոտեք, թոգտերը ինձ վերից իմաստություն տա, ինչ անել։ Շամադրվեցի ասմա այդ մարդու հետ, երկոր հետո էր ժամին պտի հանդիպեմ աղոտեմ։ Ասմա մի հատ ընկեր ունեմ, որ հենց ասես աղոտ, կիմանաս այդից ունկի վրա։ Ասմա զանգի ասեցի շատ եմ խնդրում, էր ժամին ես այդ մարդու հետ հանդիպման եմ աղոտ։ Եկավ ասմա հանդիպման ժամանակը, գնացինք կարանցնած հանգեց սենյակում, ներսից ասմեն նակ մի բանա, հարցեր դու ես մարդու։ Սկսի հարցեր դա։ Մենք էլ ասմա այս մարդը իտ հարցերի մեջ պատմեց, որ ես քանի տարի է ինքով հետ խրով եմ։ Ասմոսս ներքի մի ձայն ասեց էստեղ կանգար։ Ու այդ մարդում ժամանակդիր պահանջին հոր հետ հաշտություն։ Ասմոսս դու պտի գնաս որոքոտ հաշտավես։ Գիտես հերս ասխար, ես կարողա գնամ ինքը, ասմոսսի խնդրում եմ, դու գնա, հիմա որ հերդ կեզ չիների, չի ընդունի, չի ուզի խոսել, հո դու անպարտես։ Ասմա այսի գնաց, բայց ասմա ես էլ սրան ասեցի, որ հորդ հետ չամադրվես, մի քանի օր առաջ ինձ ասա, որ ժամին ես գնում այդ հանդիպմանը։ Ասմա ցավորո ժամանակ ես իզանգես, թե ես ինչ որ եշեցի ինչ ժամին, հորս ասել եմ, որ պտի կամ, ասել է արի։ Ասմա ես էլ էին դիմաղոտքի ընկերներին լուր տվեցի, որ սես պանկաղ ոտեք։ Ինչ որ ասմա այդ ճահել տղամարդը ասմեր կխոսեմ, չի բանանի սես կանին, ես կանին, ես կանին, ճիշտ դրա հակարակը։ Սրահերը, որ բացարձակ այդ տղույ պատմելով, կյանքում մի դեպ չի եղե, որ կամ մի ասի ես սխալ եմ, ասմա ես սխալ եմ,
ճիշտ է, որ ես սենսեմ արել, ճիշտ է, որ եմ պատանդրադարձել, ճիշտ է, վերջ է, էս տղեն շվարած եկելա, որ սենս։ Այս մարդը ասել է, որ լավ, ու այդ ճամբարը շարունակվում է։ Ոնց ասեմ, խումբ առ խումբ գալիս, գնում են, էլի պիտի շարունակեն։ Էսի որ գալիս սենց բանը անում, որ հորս հետ հաշտվել եմ, էլիս չի ասում, որ թող դուս արի։ Սամին ասում է, ես խնդրում եմ իրա համարավոր կարել, բայց որպես գրխավոր ճամբարի, ինձ աչալուրջ եղեք տեղեկացնելու իրա վիճակից։ Ասում է, էսի փոխվա մի մարդ դարա, որ սես մատով ցույց տալու քրիստոնյա էր։ Էն ասում է, բոլոր բողոքավորները, որ ինքը ճամբար գա, մենք դուս ենք գալիս։ Սաղի համար դարավ շատ լավ լուրջ ընկեր, ու ինչ էր ասում։ Ասում էր, երբ մարդկանց հետ խոսում ենք, հարցեր տալիս։ Էն արվի ջուրը արգելով քարի նման, կարող ա գտնեք այդ քարը, հանեք ու ջուրը գնա իրա նպատակին։ Հիմա Աստված թող մեզ բոլորիս էլ գտնելու, տանելու ու նպատակային բանալու կյանքը շատ։ Մեզ էլ հարցեր տան, որ կոնկրետ անակ։ Մի խոսը չգինեք, իմ ասացեք։ Գիտես, խոսելով ենք սովորում։